Վարեսը Չիլինգիրյան ջան, շատ-շատ ցավում եմ, որ այսպես անձամբ չհանդիպեցինք, դեմ դիմաց չնստեցինք, չհանդիպեցինք, շատ ցավում եմ, բայց ոչինչ, հեռախոսային կապով խոսում ենք, զրուցում ենք. Այս տարի մեր դպրոցը պիտի որ նորություններ ունենա, որովհետև թեկումով ենք դարձրել, օտար լեզուների թեկումով ենք դարձրել, դժվարություններ ունեցանք, մի փոքր վերանորոգել ենք դասարանները, ձեր առած գործը շատ-շատ մեծ է, որի համար շատ շնորհակալ եմ, ունեցել ենք էլի հովանավորներ, ես խոսել եմ, ասել եմ ձեզ այդ մասին, բայց հիմա էլի ներքին հարդարման գործեր շատ ունեինք, քաղաքապետը օգնել է, ինչ-որ չափով օգնել է, շատ շնորհակալ ենք իրենց էլ, բայց հիմնովին չենք կարող ոչինչ անել, բավականին գործ կա անելու, ոչինչ, ծնողները տրամադրված են և շատ ուրախ են և շնորհակալ են, որ թեկուզ մի քիչ, բայց արվում է այս գործը, հուսանք մյուս տարիներին կամ հովանավորներ կլեն, կամ մեր պետությունը այնքան կհզորանա, որ կարողանա մեզ օգնել, սրա համար է շատ շնորհակալ ենք բոլորին։ Աշակերտության թիվը ինչ է։ Աշակերտության թիվը այս տարի բավականին ավելացել է, մոտապես մեկ դասարան ավելացել է, առաջին դասարանը, երկու առաջին դասարան բացվեց հիմա, արդեն ունենք, հիմա մտածում ենք երրորդի մասին, եթե բավարար քանակով երրորդ դասարանը հավաքվի, կբացվի նաև երրորդը, իսկ եթե չբացվի բավարար քանակով, այսինքն այդ եղած ավելցուկը կկիսվի երկու դասարանների վրա, շատ կուզենային երրորդը բացվեր, բայց մեկ դասարան արդեն 100%-ով ավելացել է, մեր երեխաները այստեղից ոչ միտեղ առայժմ չեն կարող գնալ, որովհետև հիմնական դպրոց է սա, մեր դպրոցն ավարտելուց հետո պիտի նորից իրենք շարունակեն, 3 տարի Երևանում, Հայաստանում պիտի շարունակեն, որպեսզի սա կոչվում է հիմնական դպրոց, հետո իրենք պիտի տեղափոխվեն ավագ դպրոց, 10, 11, 12-րդ դասաները կավարտեն, հետո նոր կգնան այլ երկրներ կամ թեկուզ մեր բուհերում սովորելու, բայց ունենք ամերիկյան համալսարանի ավագ դպրոց դիմող, ունենք բժշկական 4 հոգի, ունենք բժշկական քոլեջ դիմողներ, որոնք մեր գերազանցիկներն են, այս տարի ունեցանք երկու կարմիր վկայական ստացողներ Ելենա Վերցու, 4 գերազանցիկներ ունեցանք, բավականին լավ ավարտեցին երեխաները, 23 հոգի ավարտեցին, այս թաղամասում, առաքիչ թաղամասում 2-3 հատ այդ ավակ 10, 11, 12-րդ դպրոցները կան, հիմա ես ճիշտ ասած դիմեցի քաղաքապետին, բայց ինձ չընդառաջեցին, որովհետև ասեցին, բա եթե քո երեխաները մնան այս դպրոցում, բա մյուս դպրոցը դատարկ կմնա, դա հենց այդ դպրոցի այդ երեխաների համար է ստեղծված, ոչ, հնարավոր չի, բայց 16 թվականի մեր շրջանավարտները գուցե մի մասը մնան դպրոցում, ծրագիր ունենք այդպես, արդեն ազգային ժողովը որոշումը կայացրել է, հաստատել է, բայց 16 թվականից, այս 2 տարիների ընթացքում պիտի որ նորից կառնակարգվի, ուղումներ արվեն, շտկումներ արվեն, հուսանք որ երեխաների 9-րդ դասարան ավարտողների մի մասը կմնան մեզ մոտ։ Որ կայնի և ինչպես կներգացվի Ռուպեն Սևագը այս դպրոցի մեջ։ Վայ, շատ լավ է ներկայացնում, ոչ միայն այս դպրոցի մեջ, այլ ընդհանրապես Երևանում, Հայաստանում Ռուբեն Սևակ անունը արդեն հայտնի դարձավ, սովետական տարիներին ոչ այդքան հնչում էր, չէր հնչում համարյա, իսկ անկախության տարիներին և հատկապես վերջին տարիներին և հատկապես Հովհաննես Չիլինգիրյանի կապը, մեր Շամիրամ Սևակի այցելությունները Երևան, մեր դպրոց, շատ մեծ նշանակություն ունեցավ, որպիսի այդ մեծ մարդը, այդ գիտնական ասեմ, բժիշկ ասեմ, բանաստեղծ ասեմ և վերջապես մարդ մեծատարով, հումանիստ մարդը իր արժանի տեղը գտավ իր ժողովրդի մեջ։ Եվ նաև թանգարանն այցելեցինք էջ միացել, դուք եղած եք այդտեղ։ Այո, անպայման, իհարկե եղել եք էջ միացում։ Արդագարկ, այսինքն շատ գեղեցիկ։ Այո, շատ շնորհակալ ենք Հովհաննես Չիլինգիրյանին, որ ցանկացավ ուղարկել այդ մասունքները, այդ հարստությունը, այդ գեղեցկությունը ուղարկել հայրենիք և այդպիսի սրբազան վայրում բացվեց թանգարանը։ Մեր թանգարանը մի քիչ փոքր է, դե պարզ է փոքր է, շատ կուզենայի ինչ-որ նորություններով, ինչ-որ մասունքներով էլ թարմացնել մեր թանգարանը, արդեն խնդրել եմ պարոն Չիլինգիրյանին, տեսնեմ ասեց ինչ-որ կկարողանամ օգնել,
Մի խոսքով Ռուբեն Սևակի անունը արդեն հնչում է, արդեն եթե տարիներ առաջ այս դպրոցի տեղը չգիտեին, հիմա բոլորը արդեն տարբերակում են Ռուբեն Սևակի դպրոց և Պարուշ Սևակի դպրոց, տարբեր թաղամասերում են և արդեն ասում, եթե առակիրում է Ռուբեն Սևակի դպրոցն է, ժողովուրդը ճանաչում է, հարգում է, մեծարում է, հերոստացույցով լինում են տարբեր հաղորդումներ, ես ունեցա առիթը հերոստացույցով ինտերվյու տալու և այդ ընթացքում անպայման նշեցի, որ փետրվարին մենք ունեցանք մեծ Ռուբեն Սևակի 130 ամյակն էինք նշում և մեր եղերնի 100 ամյակը, այդ առիթով է նույնիսկ Իլուր Հայաստանի և արտասահմանի ասացի, որ նշվեց նրա 130 ամյակը, մեծ ճոխությամբ Երևանի շատ-շատ դպրոցներից հյուրեր ունեցանք, քաղաքապետարանից հյուրեր ունեցանք, կրթության նախարարությունից հյուրեր ունեցանք, տարբեր գիտնականներ, պատմաբաններ, գրականագետներ հրավիրված էին և մասնակցեցին, ինչպես նաև ցեղասպանության թանգարանի տնօրենը Հայկ Դեմոյանը իր խոսքն ասեց էստեղ և Սևակի առիթով և ցեղասպանության առիթով, մի խոսքով դե տարին դեռ չենք ավարտել 100-ամյա տարին, էլի կունենանք այս ուսումնական տարում նույնպես կունենանք միջոցառումներ, մի խոսքով հարգում ենք, մեծարում ենք և խոնարհվում ենք Ռուբեն Սևակի հիշատակի առջև։